Ինչպես որ գիտեք, այսօր Ընտրանիգի ժողովար Ընտրանիգի ծնունդյան օրն է։ Եվ ինքը ծնվել է փետրվար 25-ը 1865-ը։ Եվ մասնավորապես մեր պատվիրակությունը եկավ այդ օրը երաբրողում նշելու համար։ Լավ գիտեք, որ մեզի համար շատ կարևոր զորավարն է, ինչու, որովհետև մեր արևմտյան Հայաստանի զորքերու զորավարն է, և այդպես զորավար մենք մեկ հատ ունեցանք մեր զինվորական կյանքում, դրա համար մենք այստեղ գրնանք նշել պամը, որ ինչ որ զորավար Ընտրանիգը սկսավ արևմտյան Հայաստանի ազատագրումի նպատակով, արևմտյան Հայաստանի համագարկը իր աշխատանքը պիտի շարունակի, և պիտի շարունակի մինչև որ արևմտյան Հայաստանը ազատագրի։ Այստեղ ոչ երդում է իմ ասածը, ոչ նալ երազմ են է, ամեն օրվան ծառայություն և աշխատանք մեն։